Նախկին նախագահ Սերժ Սարգսյանի սատարած ընդդիմադիր պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր, վերջին օրերին խորհրդարանում թեժ իրադարձությունների կիզակետում հայտնված Աննա Մկրտչյանի գյուղապետ հորանունը կապվում է երկու քրեական գործերի հետ։ Վերջինի մասին 3 հաղորդեց ոստիկանությունը։ Այն վերաբերում է Քասախ գյուղում առանձնապես խոշոր չափերի գումարներ յուրացնելու, մի խումբ պաշտոնատար անձանց կողմից պաշտոնական կեղծիք կատարելու, ինչպես նաև պաշտոնական լիազորությունները չարաշահելու դեպքերին։ Քասախի համայնքի ղեկավար Արա Մկրտչյանն այսօր մեր այցելության պահին աշխատանքի վայրում չէր, փոխանցեց գործով դուրս է եկել։ Նրա փոխարեն հարցերին պատասխանեց աշխատակազմի քարտուղար, նրա եղբորորդի Նարեկ Մկրտչյանը, հերքելով ոստիկանության բացահայտումները։ Տարածած հաղորդագրությունում ատանշվում է Արա Մկրտչյանի անունը։ Այսինքն հա, մեղադրվում այն բանով, որ ինչու մեկնարկային գնից 1-2 քայլով չեն արել, այլ արել են, ասենք, ավելի շատ քայլով, ավելի բարձր գնով։ Աբսուրդ, աչուրդ, որը կայացել է, օրենքի ելեմ ասում, տարին համապատասխան, գրեթե գնվել են այդ հողերը իրանց մատնը նշված կադաստրային արժեքից մի բան էլ հլա ավել արժեքով, որը համայնքի բյուջեին օգուտ է, նշված գումարները այդ մարդիկ վճարել են համապատասխան բյուջետային հաշվի համարին։ Ըստ իրավապահների 61-ամյա գյուղապետ Արա Մկրտչյանը նախապես պայմանավորվել է մի քաղաքացու հետ, Քասախում 9600 քառակուսի մետր մակերեսով, հողատարածքի 1 քառակուսի մետրը $15 ձեռք բերելու վերաբերյալ։ Ապօրինություն գտնելը ինձ թվում է առավել քան անհնար է, որտեղ հնարավորինս օրենքի տարին համապատասխան իրականացվել են այդ աճուրդները։ Ոստիկանության փոխանցմամբ համայնքի ղեկավարը եւ նրա ստորադասներն այնպես են արել, որ աճուրդին մասնակցի իրենց հետ պայմանավորվածության եկած քաղաքացին։ Թղթերում 1 քառակուսու արժեքը նշել են 2900 դրամը։ Հողատարածքները իրականում վաճառվել են 59 միլիոն դրամով, բայց փաստաթղթերում մոտ 2 անգամ պակաս գումար է նշվել՝ 28 միլիոն դրամ։ Ստացվում է, որ գնորդը նրանց արձերն վճարել է 59 միլիոն դրամ, որից 31 միլիոն դրամը բյուջե մուտքագրելու փոխարեն յուրացվել է։ Այսօր քրեական է իմ աղջիկը, պատիվ ունեմ դաշինքով, իմ աղջիկը տեխնացիոնն է դրել, խնդրում եմ արդեն ձայն տալ իմ բանում։ Մյուս քրեական գործը հունիսի 20-ի ընտրություններին է առնչվում։ Քարոզարշավի ընթացքում համացանցում տարածվել էր Քասախում գտնվող նևրոզների կլինիկայի աշխատակիցների հետ գյուղապետի հանդիպման ձայնագրությունը, որտեղ լսվում է, թե ինչպես է 30 տարի Քասախը ղեկավարած Մկրտչյանը հորդորում խնդրում քվետալ իր դստերը։ Չեք ուզում, ինձ չեք սիրում, նեղացրել եմ ձեզ, չգիտեմ, ձայն մի տվեք ինձ, բայց պարտադրում եմ, այս իմ քայլական, այս զոմբիների ձայն մի տվեք։ Գյուղապետի եղբորորդի աշխատակազմի քարտուղար Նարեկ Մկրտչյանը եւս ներկայ եղել այդ հանդիպմանը, որևէ հանցագործություն հորեղբոր արարքում չի տեսնում։ Ասենք ոնց որ ասենք այդ ժամանակահատվածում ով քարոզարշավա իրականացել իր արչեվ եղած ժողովրդին հարկադրելա, որ իրեն ընտրեն։ Դա այդպես չի կարող լինել, առավել եւս համայնքի ղեկավարի հետ ուղղակի կախվածության որևէ աղերս չունի նևրոզների հիվանդանոցի աշխատակազմը։ Այդ ժամանակահատվածում համայնքի ղեկավարը եղել է արձակուրդի մեջ եւ որպես հուսակցական իր քարոզարշավն է պատասխան իրականացրել համայնքի տարածքում հանդիպելով այդ կոլեկտիվի հետ։ Ազատության դիտարկմանը, որ գյուղապետն ասել է, մեջբերում եմ, պարտադրում եմ իմ քայլական այս զոմբիներին ձայն մի տվեք, մեջբերման ավարտ, Մկրտչյանն արձագանքեց։ Ճիշտ ասած, ես այս պահին չեմ հիշում այդ խոսքերը կոնկրետ այդպես են հնչել թե չէ, բայց եթե ես ասած լինեմ, մեծ հաճույքով ձեզ հիմա կբացատրեմ, թե ինչ եմ դա ասել։ Հայտնի ձայնագրությունից հետո նևրոզների կլինիկայի ղեկավար Ցոլակ Հակոբյանը ազատվեց աշխատանքից։ Ժողովին մասնակցած բժիշկներն ու բուժքույրերը ցանկացան մեզ հետ վերհիշել կատարվածը։ Բացառություն էր երկրորդ բաժանմունքի վարիչ Գոհար Սահակյանը, որը Քասախի գյուղապետի ազգականն է։ Գրագետ աղջիկա, իր պապան էլ հպարտանալով ընդամենը դա է եղել, ըստ ուրիշ ինչ-որ ենթատեքստեր չի եղել եւ ինքը չի դրել ոչ մի, չգիտեմ, բռնանալ կամ պարտադրել կամ վախեցնել, տենց բան։ Չի եղել, ես ներկա եմ եղել։ Ես ուզում եմ ձայնագրություն, այստեղ ասում եմ, որ պարտադրում եմ իմ քայլական այս զոմբիներին ձայն մի տվեք։ Ես չեմ լսել այդ ֆրազան, ճիշտն ասած չեմ կարա ասեմ, չեմ լսել, իրականում չեմ ֆիքսել ես այդ ֆրազան։ Հայտնի ձայնագրությունը իրավապահների ներփոխանցել իշխող ուժի համակիր ավագանու անդամ Արթուր Մարդանյանը։ Ուրեմն ինձ ասում էին, որ մանկապարտեզում նմանատիպ ելույթ է ունեցել, հետո դպրոցներում այդ հրաժեշտի արարողությունների ժամանակ, դպրոցի վերջի զանգի այդ արարողությունների ժամանակ ինքը տոմսեր է բաժանում, այսինքն որպես նվեր, համայնքի ղեկավարի կողմից որպես նվեր,
ինքը բաժանել էր Ալբերտ Մկրտչյանի ֆիլմերը։ 2019-ին համայնքի ավականին Մարդանյանի եւ իշխող ուժի 5 համակիր ավականու անդամների լիազորությունները դադարեցրել էր նիստերին չմասնակցելու եւ այլ պատճառներով։ 2018-ի հեղափոխությունից հետո նրանք պահանջում էին 30 տարվա գյուղապետի հրաժարականը։ Արտահերթի ժամանակ իշխող ուժի նախընտրական շտաբի համակարգողներ ասում է, պատիվ ունեմին սատարած համայնքի ղեկավարի կողմից շատ խախտումների մասին է տեղեկություններ ստացել, կարողացել է կանխել ընտրակաշարքի բաժանումը։ Փաստած 2 տարի համայնքը կատվածար վիճակին հասցրեց, իմիջայլոց ոչ իր համար, այլ բնակչի համար։ Իր համար բացարձակ կապ չուներ, ավականի կարդը չկար, ինքը լիարժեք աշխատեց։ Քասախի գյուղապետի դուստրը ընդդիմադիր պատգամավոր Աննա Մկրտչյանը հոր հետ կապված հարցերին խոստացավ անդրադառնալ վաղը։